Ես Նեկտարնեմ, եկել եմ Գյումրի այցելության, այստեղ իմացա, որ կա Սարդոստայնելով կերպարներ ստեղծած մեկը, ով թանգարան է ստեղծել Անդրանիկ անունով, եւ անպայման որոշեցի ներկա գտնվել։ Ճիշտ է, այցելել եմ երեխաներիս հետ, բայց կարծում եմ, որ ավելի մեծ առասակների համար, չնայած տարիքային սահմանափակում չկա, բայց երևի այստեղ պիտի գալ ավելի առանձին մտածելու, կյանքի, մահվան, էներգիաների, դիեզերքի, շփումների եւ այլ թեմաների մասին, որոնք կարելի է կյանքում կարող մեզ չուզեն, չհետաքրքրեն կամ այնքան տարված լինենք մեր կյանքով, որ չուզենք ավելի խորը ներքին բաների մասին մտածել։ Շատ հուզեց այս տեղից եւ Անդրանիկի բացատրությունը ամեն նկարի հետ կապված։ Եղել է հատուկ նկար, որը ես շատ եմ հավանել, հատուկ կտավ, հենց այս կտավն է։ Երբ որ դուք կայցելեք, ինքներդ էլ կիմանաք նաև կտավի պատմությունը եւ իմաստը։ Խորհուրդ եմ տալիս իհարկե այն մարդկանց, ովքեր ունեն այլ աշխարհայացք եւ աշխարհի մեջ իրենց տեղն են փնտրում գալ այստեղ եւ